Անցնող շաբաթվա առավել կարևոր մարզային իրադարձությունների մեկնաբանությամբ Լոռու մարզպետարանի տեղեկատվությամբ հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ, ես Անի Շահբազյանն եմ։ Մինչ թողարկման անցնելը նախայն մասին, թե ինչ է սպասվում թողարկման առաջիկա րոպեներին։ Աթան, Ահնիձոր, Շամուտ, Լոռու, Դմարդ, Քարինչ գյուղերի բնակիչները քվեարկեցին, միավորվել Թումանյան քաղաքի հետ, թե ոչ։ Երկրի վարչապետը շահախնդիր է Լոռու երբեմնի արդյունաբերական պոտենցիալի վերականգնման հարցում, Հովիկ Աբրահամյանի աշխատանքային այցը Լոռի։ Քաղաքացիների խնդիրներն այս անգամ լսել են փողմարզպետները ընդունելություն մարզպետարանում։ Մայիսի 22-ը ուսումնական պարապմունքների վերջին օրն է, Լոռու մարզպետարանի հրահանգը կրթական հաստատությունների ղեկավարներին։ Ընտանիքի միջազգային օրը և ընտանիքները մարզպետի ուշադրության դիտակետում։ Համայնքներ, ուժեղ կարկուտ Սպիտակի տարածաշրջանի Շիրակամուտ գյուղում, արտադրական պոչանքային ջրերի փոխարեն խմելու ջուր, մեծ այրում գյուղի բնակիչների վերջնագիրը հանխարդյունաբերողին։ Լեռնաբանում գարնանացանի հոգսերը կանանց ուսերին է, իսկ նոր վերակառուցվող նախակրթարանի բացմանն անհամբեր սպասում են 30 փոքրիկների ծնողները։ Հայկական ակնաբուժական ծրագիրը կրկին մեկնարկեց Լոռում, այս անգամ Ալավերդուց։ Ճանաչենք Լոռին և լոռեցիներին, ուրթան հինավուրց պատմություն։ Ճանաչենք մեր պատմական հուշարձանները, Քարասնից մանկանց եկեղեցի։ Անցնող շաբաթ վարչապետ Հովիկ Աբրահամյանը Լոռիում էր, նպատակը բիզնես ոլորտի մի քանի ընկերությունների աշխատանքներին ծանոթանալն էր, աջակցության ծրագրերի նպատակահարմարությունը տեղում որոշելը։ Վարչապետը հանդիպել է նաև գործարարների և համայնքների ղեկավարների հետ։ Մեր կառավարության նպատակն է մարզերում, համայնքներում, քաղաքներում իրականացնել լոկալ տնտեսական ծրագրեր։ Սա է երկրի վարչապետի Լոռի այցելության հիմնական նպատակը։ Լոռի այցելության ավարտին հայտարարեց վարչապետ Հովիկ Աբրահամյանը։ Այցն սկսվեց Սպիտակի ագրոհոլդինգ Արմենիա գյուղացիական տնտեսությունից։ Այս ագրոֆիրման մեր երկրի անասնապահական առաջավոր տնտեսություններից է, որտեղ հաշվի առնելով խնամքի, բուժման ու տոհմային կառավարման միջազգային փորձը իրականացվում են բարձր կատնատվության և մսատու ցեղի խոշոր եղջերավոր անասունների բուծում։ Շուրջ 20 մարդ է աշխատում հոլդինգում և կաթի արտադրության օրական ծավալը հասնում է 2 տոննայի։ Տնտեսության ղեկավարը վարչապետին տեղեկացրեց, որ պատրաստվում են ընդլայնել տնտեսությունը, մասնավորապես ծրագրված է 400-ով ավելացնել բարձր կատնատվությամբ կովերի գլխաքանակը, որն այժմ կազմում է 100 գլուխ։ Ագրոհոլդինգ Արմենիայի արտադրանքը սպառվում է միայն Հայաստանում, իրականացվում են աշխատանքներ նոր շուկաներ մուտք գործելու ուղղությամբ, որն էլ աշխատատեղերի նոր հեռանկարներ կստեղծի։ Վարչապետի հաջորդ կանգառը Վանաձորի Գլորիա Կարի ֆաբրիկայում է։ Համեմատաբար նորաստեղ ծայրահեղարկությունը 1300 աշխատակից ունի։ Հովիկ Աբրահամյանը շրջեց ֆաբրիկայով, ծանոթացավ արտադրանքին, ծրագրերին ու խնդիրներին։ Իտալական Սարտիս ընկերության հետ համագործակցող ֆաբրիկան հագեցած է գերմանական ու ճապոնական բարձրակարգ սարքավորումներով։ Ֆաբրիկան Իտալիայի և Գերմանիայի խստապահանջ գնորդների պահանջները բավարարելու նպատակով հիշյալ երկրները առաքում տարեկան շուրջ 700,000 բաճկոն։ Արտադրանքի տեսականին ավելացնելու նպատակով իտալական դիզել ընկերության հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել համատեղ բարձրորակ ջինսերի արտադրություն կազմակերպելու հարցում, սակայն ընկերությունն ունի շրջանառու միջոցների պակաս։ Դիզել ընկերությունը առայդ հետաքրքրված է և իտալացիներն են մեր պարտներները աջակցելու են։ Հիմա մեքենասարքավորումների հարց կա, էլի, որը որ մեծ ներդրումների կարիք ունի, գործելու են վարչապետին էլ ապացուցեն, բացատրեն, միգուցե աջակցություն ստանանք, շարունակենք։ Ծանոթանալով արտադրությանը և նոր ծրագրի առավելություններին և հաշվի առնելով այն հանգամանքը, որ երբեմնի արդյունաբերական Վանաձորում խոշոր ձեռնարկություններ չեն գործում, վարչապետը պատրաստակամություն հայտնեց կառավարության կողմից ֆինանսական անհրաժեշտ միջոցներ տրամադրել Գլորիային նախատեսված հայ-իտալական ծրագիրն իրականացնելու։ Ես առաջարկեցի, որ աշխատատեղերի ավելացնելու հնարավորություն կա, տնորեն ասեց այո, իրազբան խնդիր ունեք ապրանքի, ասեց ոչ։ Այս պայմանների մասին ի՞նչ կա խանգարող, որ չենք ավելացնում, ֆինանսական ռեսուրս։ Մոտ 450 միլիոն դրամի խնդիր դրեց, 1 միլիոն դոլարի կարգի գումար, ես պատրաստ եմ վերադառնալ, կառավարություն քննարկել և աջակցել այս ընկերությանը։ Գլորիայի տնօրենը վերահաստատեց, որ ծրագրի իրականացումից հետո իսկապես կստեղծվի 200 նոր աշխատատեղ։ Սա էլ Վանաձորի ճոպանուղու նախկին տարածքն է, այն գործել է մինչև 88-ի երկրաշարժը, հետո ավերվել է ու թալանվել։ Հովիկ Աբրահամյանի ներկայացվեց ճոպանուղու վերագործարկման հետ կապված ծրագրերն ու խնդիրները, ծրագրի իրականացումը հնարավորություն կտա վերականգնել Վանաձորի ձմեռային մարզաձևերի կենտրոնի երբեմնի համբավը։ Ճոպանուղու գործարկումով կգործարկվեն դահուկային ու սահնակային սահողիները։ Ամրանել ճոպանուղին անգործ չի մնա, քանի որ այն հնարավոր
ուշադրություն կնձեռի հովեքներին եւ ինչու չէ նաեւ մեր երկիր այցելող արտասահմանցից զբոսաշրջիկներին հատուկ մշակված երթուղիներով զբոսնել լորվա բնության գողտրիկ անկյուններում։ Այս ամենի արդյունքում կավելանան եւ կստեղծվեն ծառայություններ մատուցող ընկերություններ, կստեղծվեն նոր աշխատատեղեր։ Ծրագրի իրականացման դեպքում ճոպանողին կունենա 1450 մետր երկարություն եւ 2500 մետր սահուղի։ Մի շարք առավելություններ ունի այս ճոպանողին, որ կուզեի ես նշեմ։ Ուրեմն 1450 մետրի երկարությունը ճոպանուղու, սա առաջին ետապն է, որը գործել է, և սահուղին ուրեմն 2500 մետր, և պտտվելով կալիսայելի նույն տեղում կանգնը, որ նորից կարողանան բարձանալ։ Ուրեմն այս լեռների վերևը, այս որ դուք նայեք սյուները հիմա կա, կնկարեք, սյուները կա, բարձանում ա վերև, սարերի գլուխը, հետո այդ ճանապարհը արդեն կա, սահուղին կա, մնում ասենք մաքրել, վերականգնել, այս 30 տարիների ընթացքում որ բարձի թողի վիճակի, այնտեղ թփեր են աճել եւ այլ եւ այլը, պետք է վերականգնի։ Մեր հաշվարկներով մոտավոր 2.5 միլիոն եվրոյի ներդրում ա պահանջվում։ Վարչապետը հանձնարարեց ներկայացնել ճոպանուղու վերագործարկման ներդրումային համապարփակ ծրագիր, որից հետո այն կքննարկվի հնարավոր ներդրողների հետ։ Վարչապետը կոնկրետ խոստացավ, որ այս տարվա ընթացքում արդեն կտրվեն որոշ վարկային ռեսուրսներ Վանաձոր քաղաքի տնտեսվարողներին, և մենք տարեվերջին կունենանք լրացուցիչ նոր աշխատատեղեր։ Ես համոզված եմ, որ այն հարցերը, որ բարձացվեցին, կառավարության կողմից հետևողական աշխատանք կտարվի և բոլոր խնդիրներին լուծում կտրվի։ Վանաձորը խորհրդային տարիներին ամենախոշոր արդյունաբերական ներուժ ունեցող քաղաքներից էր, և այսօր կամաց-կամաց փորձում ենք Լոռիում վերականգնել արդյունաբերական ներուժը։ Ես բավարար չեմ համարում Լոռու մարզի ներուժի օգտագործման ներկա ծավալները։ Այս մասին էլ կառավարության ղեկավարը խոսեց Վանաձորի քաղաքապետարանում կայացած խորհրդակցության ժամանակ, որտեղ ներկա են տարբեր բնակավարների բիզնես ոլորտի ներկայացուցիչներ, համայնքապետեր։ Խորհրդակցության ընթացքում ներդրումային ծրագրերի վերաբերյալ մի շարք առաջարկություններ հնչեցին։ Հովիկ Աբրահամյանը քննարկման ավարտին եւս մեկ անգամ նշեց, որ կառավարության նպատակն է մարզերում, համայնքներում, քաղաքներում իրականացնել լոկալ ծրագրեր, այդպիսով լուծել քաղաքացիների աշխատանքով ապահովման խնդիրը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Ասնող շաբաթ նշվեց ընտանիքի միջազգային օրը, ինչի կապակցությամբ Լոռու մարզպետը շնորհավորեց մարզի առողջապահական ոլորտի բազմազավակ մայրերին։ Ծաղիկներ շնորհակալագրեր հանձնվեց նրանց, ինչպես նաև առողջապահության աշխատողների արհեստակցական միության Լոռու մարզային կազմակերպության կողմից նրանց հանձնվեցին նաև նվերներ։ «Ամուր երկրի հիմքում ամուր ընտանիքն էին կած», ասում է մարզպետը, դարձյալ կարևորում ու գնահատում վերջիններիս կատարած աշխատանքը։ «Ընտանիքը լինելով հասարակության բնական և հիմնական բջիջը, մեր երկրում գտնվում է պետության, հովանավորության և պաշտպանության ներքո», ասաց մարզի ղեկավարը։ Մոտ մեկ տասնյակ բազմազավակ մայրերին շնորհավորելուց հետո Արթուրն Ալբանդյանը մտերմիկ զրույց ունեցավ նրանց հետ, լսեց խնդիրներն ու խոստացավ անպայման հնարավորության դեպքում աջակցել։ Վերջին տարիներին, չնայած նրան, որ մի փոքր սոցիալ-տնտեսական իրավիճակը բերում է ընտանիքներում նաև լարվածություն հատկապես արտագնա և արտագաղթի պատճառով, այս առումով ես համոզված եմ, որ մեր ընտանիքի ամրությունը մեր մայրերի, մեր քույրերի, մեր կանանց ձեռքում է, և իրենք հստակ ամուր կարող են պահել ընտանիքի ամրությունը և կանցնեն մի քանի ամիս տարիներ, և իրենք իրենց շուրջը կհամախմբեն նորից իրենց ընտանիքի բոլոր անդամներին, և այնինչ երազում ենք մեր ընտանիքների հետ կապված, անպայման իրականություն կդառնա։ Շատ մեծ ակնկալում էր ինձ համար, որովհետև վերջին ժամանակներում ես ստացել եմ 5 երեխաների դեպքում ստացել եմ մայրության մեդալ, բայց վերջին ժամանակներս այնքան էինք անտեսված, որ երբևէ չէի սպասում, որ նման իրավիճակում կհայտնվեմ։ Լոռու մարզպետարանում անցկացվեց քաղաքացիների հերթական ընդունելություն Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի բնակիչների համար, որն անցկացրեցին Լոռու մարզպետի տեղակալներ Տիգրան Բադոյանը և Վանիկ Ասատրյանը։ Ընդունելությանը ներկա էին նաև մարզպետարանի այլ ստորաբաժանումների ներկայացուցիչներ։ Առողջապահական և սոցիալական հարցերով մարզպետի տեղակալներին դիմեցին մեկ տասնյակից ավելի քաղաքացիներ։ Վինասական աջակցության ակնկալիքով և առողջական տարաբնույթ խնդիրներ ունեցող քաղաքացիներին մարզպետի տեղակալները տեղեկացրին, որ նրանց խնդրանքը կբավարարվի դիմում ներկայացնելու և խնդրանքը հիմնավորելու դեպքում։ Տեղեկանալով, որ Լույս հայի աչքերին ծրագրի շրջանակներում առաջիկայում Լոռու մարզում կկայանի շարժական ակնաբուժարանը և աչքի անվճար վիրահատություններ կկատարվեն, նշված ծառայությունից օգտվելու ակնկալիքով դիմել էր 4 քաղաքացի։ Նրանց պարզաբանվեց, որ անվճար վիրահատության իրավունքից կարող են օգտվել միայն սոցիալական խմբերում ընդգրկված և նպաստառու քաղաքացիները։ Տեղեկացվեց նաև, որ վերջիններս պետք է հաշվառվեն իրենց թաղամասային համաբուժարաններում։
Կրթության և գիտության նախարարությունը սահմանել է 2014-2015 թվականների ուսումնական տարվա վերջին օրը, այն է մայիսի 22-ին։ Նախարարությունից պաշտոնական գրություն մարզպետարանն արդեն ստացել է, մարզպետի կողմից էլ շրջաբերականներ են ուղարկվել ուսումնական հաստատությունների տնօրեններին։ Լոռու մարզպետարանի ենթակայության տակ գտնվող ուսումնական հաստատություններում այս տարի վերջին զանգը կհնչի 9-րդ դասարանն ավարտող 1111 և 12-րդ դասարանն ավարտող 1186 շրջանավարտների համար։ Առջևում վերջին զանգն ու ավարտական քննություններն են և վերջին տասնամյակների ավանդույթի համաձայն շրջանավարտների ընտանիքներում ոչ միայն մտածում են հաջող քննությունների, այլ նաև անհրաժեշտ ֆինանսական միջոցներ հայթայթելու ուղղությամբ, քանի որ շրջանավարտ ունենալը բավականին ծախսատար գործ է և որպես կանոն չմոտիվացված։ Լոռու մարզպետի կողմից արդեն հանձնարական նամակներ են ուղարկվել մարզի բոլոր կրթական հաստատությունների ղեկավարներին անհիմն դրամահավաքները բացառելու վերաբերյալ։ Առաջարկվում է և հանձնարարվում է, որ վերջին զանգի միջոցառումները, արդեն ինչպես ես արդեն ասացի, կազմակերպեն դպրոցներում պատշաճ կերպով և անպայման ուզում եմ կրկին շեշտել, դա նաև նշված էր մարզպետի շրջաբերական նամակում, սովորողին, մանկավարժին և ընդհանրապես դպրոցին, հանրակրթական դպրոցին վայել պահվածքով։ Վերջին զանգը պետք է լինի հոգևոր ու հուզական լիցքերով զուտ դպրոցական արարողություն։ Մինչդեռ հաճախ ականատես ենք լինում հակառակ պատկերին, երբ հուզականությունը, հայրենասիրությունն ու հոգևորը հազիվ մի կերպ են նշմարվում հրավիրված պրոֆեսիոնալ մասնագետների, հաճախ թանկարժեք, բայց չակերտավոր մասնագետներ բեմադրած ճորոմախոսությամբ ու ինչու՞ չէ նաև անճաշակությամբ աչքի ընկնող այսպես կոչված վիպուսկնոյների ընթացքում։ Անտեղի չպատճառաբանված ճոխություններ, թանկարժեք նվերներ ու խնջույքներ, այս ամենն անցանկալի է հատկապես այն առումով, որ շատ շրջանավարտների ծնողներ պարզապես նման գումարներ չունեն, ինչը դառնում է հոգեկան դեպրեսիաների պատճառ։ Ավարտական հանդեսները պետք է կազմակերպվեն մանկավարժին ու աշակերտին վայել ձևով, առանց ավելորդ ճոխությունների, պահանջում են Լոռու մարզպետն ու կրթության վարչությունը։ Բոլոր միջոցառումները պետք է անցկացվեն դպրոցում, բացառությամբ այն դեպքերի, երբ դպրոցը չունի համապատասխան մեծ դասասենյակ կամ դահլիճ։ Սա նույնպես հիմնական պահանջներից մեկն է։ Պետք է խուսափեն ռեստորաններ, չգիտեմ, ժամանցի այլ վայրեր ընտրելուց, որովհետև վերջին զանգի խորհուրդը բոլորովին այլ է, քան հաճախ պատկերացնում են դպրոցներում, մի շարք դպրոցներում, ինչու չէ նաև ծնողների մի ստվար մասը, նույնպես վերջին զանգը մի փոքր այլ կերպ են պատկերացնում, մտածելով, որ դա պետք է լինի ճաշկերույթ, կերուխում, չգիտեմ, պետք է խուսափել միանշանակ։ Ավելորդ ճոխությամբ ու ավելորդ ծախսերով ավարտական հանդեսներ անցկացնելու հարցում իրենց մեղքի բաժինն ունեն նաև ծնողները, առավելապես նրանց վճարունակ մասը, որոնց հոգեբանությունը հետևյալն է. «Իմ զավակը կյանք է մտնում և ինչու դա չպետք է նշվի հանդիսություններով»։ Այդ մրցավազքին ստիպողաբար ներգրավելով բոլոր ծնողներին, սակայն մոռանում են, որ իրենք հանրույթի մի մասն են և զվարճանքի իրենց ձգտումը անվճարունակ ընտանիքներում առաջացնում է սոցիալական խնդիրներ, պատճառ դառնում դեպրեսիաների։ Ի վերջո, դա նաև անվտանգության խնդիր է հենց իրենց դեռահասների համար։ Ինչ որտեղ անհրաժեշտ է նաև դիմադրել ծնողների պահանջներին, որ վերջին զանգի կազմակերպման համար հաճախ ծնողները իրենք են առաջարկում այլ բնույթի միջոցառումներ, ինչի մասին մենք արդեն խոսեցինք, ինչը մենք նպատակահարմար չենք համարում։ Նախորդ տարիների նման շրջանավարտների դպրոցական կյանքի վերջին օրը առավել անվտանգ ու պատշաճ կազմակերպելու նպատակով ուղեկցված ծառայությունը իրականացնելու ոստիկանությունը։ Անետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ 2004 թվականից ցավեր առանց սահմանների կազմակերպությունը Վանաձորում համագործակցում է այն շահագրգիռ մարդկանց և կազմակերպությունների հետ, որոնք աշխատում են դեռ չծնված երեխայից մինչև խնդիրներ ունեցող ընտանիքների հետ։ Հրավիրված փորձագետների միջոցով կազմակերպվում են սեմինարներ, դեպքերի քննարկումներ։ Հերթական քննարկումը կայացել է Վանաձորում։
Լոռու մարզում ներառական կրթության ամրապնդման, սոցմանկավարժների մասնագիտական կարողությունների բարձրացման համապատասխան հմտությունների փոխանցման նպատակով հերթական դասընթացը տեղի ունեցավ Մարզկենտրոն Վանաձորում։ Սեմինարին ներկա էին նաև Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, ծրագրերի բաժնի ղեկավար Հասմիկ Մկրտչյանը և Լոռու մարզպետանի ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանը։ 10 տարվա պատմությունն ունի համագործակցությունը եւ յուրաքանչյուր ծրագիրը սկսելուց առաջ տեղի ունենում քննարկում։ Կոնկրետ այս քննարկումը կապված ընտանիք եւ ախտորոշում թեմայի հետ եւ աուտիզմով տառապող երեխաների մասով։ Մենք դեռևս քննարկել ենք 2010-11 թվականներին Մարզպետարանում մեր առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության հետ համատեղ։ Ծրագիրն իրականացվում էր ցավեր առանց սահմանների ֆրանսիական կազմակերպության հաստանյան ներկայացուցչության կողմից Լոռու Մարզպետանի աջակցությամբ եւ ֆրանսիական Provençal Kontazuch նահանգի ֆինանսավորմամբ։ Շնորհակալություն նաև Լոռու Մարզպետարանին, որովհետև սերտ համագործակցության արդյունքում է ստացվել այս ամբողջ ֆինանսավորումը եւ աշխատանքները։ Աշխատանքները տարվել են, ինչպես ասեցի, արդեն բոլոր պետական եւ ոչ պետական հաստատություններում, եւ այս տարվա ծրագրի նպատակն է ներառական կրթության ամրապնդում հզորացում։ Ընտանիք և ախտորոշում թեմայի շուրջ իրենց փորձով մարզի տարբեր համայնքների մասնագետների հետ կիսվեցին ֆրանսիացի մասնագետներ, մանկահոգեբույժներ Ժիրայժ Ռոբեն և Սեբաստիան Պիզակը։ Ներառական կրթության մասնագիտական կատարելագործման 4-րդ դասընթացի ավարտին ծրագրի տնօրենը հավելեց, որ մինչև տարեվերջ սպասվում է ևս 2 մասնագիտական այց։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Արդեն 4-րդ անգամ Վանաձորի մարզապալատում կմեկնարկի ֆուտզալի Լոռու Մարզպետի գավաթի 2015 թվականի խաղարկությունը։ Մարզի բոլոր տարածաշրջաններում արդեն ավարտվել են նախնական խաղերը և եզրափակիչ փուլ մտած թիմերը շուրջ 1 շաբաթ 4 ենթախմբերում կվիճարկեն մրցանակային տեղերը։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանի նախագահությամբ տեղի ունեցավ մրցաշարի կազմակոմիտեի Անդրանիկ նիստը, որին ներկային նաև թիմերի մարզիչներ, ներկայացուցիչներ, մրցավարներ։ Փոխմարզպետը Լոռու Մարզպետի անունից ողջունեց մրցաշարի մասնակիցներին, խաղերն սպասարկող անձնակազմին և թիմերին ցանկացավ դիտարժան խաղ և հաջողություն մրցասպարեզում։ Ապա մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը ներկայացրեց մրցաշարի կանոնադրության հիմնական պահանջները, ներկաներին իրազեկեց մրցանակաբաշխության կարգը։ Մրցաշարի եզրափակիչ փուլում մրցանակ այն տեղերը 4 ենթախմբերում կվիճարկի մարզի տարբեր համայնքների 16 թիմ։ Բուրուն քննարկման պայմաններում վիճակահանությամբ որոշվեցին ենթախմբերի կազմերը, որոնցից հաջորդ փուլ դուրս կգան լավագույն արդյունք գրանցած 2-ական թիմեր։ Բացի գավաթը նաև դրամական պարգևի են արժանանալու առաջի, երկրորդ, երրորդ տեղեր գրաված թիմերը և նախորդ տարիներին արված առաջնությունները գոնակությամբ է ընդունվել և հանդիսատեսների կողմից և իհարկե մասնակից թիմերի կողմից։ Շարունակում ենք թողարկումը։ Մայիսի 15-ին ուժեղ կարկուտ է տեղացել Սպիտակի տարածաշրջանի Լուսաղփյուր, Մեծպարնի, Շիրակամուտ և Հարակից մի շարք համայնքներում։ Արտակարգ իրավիճակների և տարածքային կառավարման նախարարության տարածած տեղեկատվության համաձայն հակակաշկտային կայանները պայքարել են կարկուտի դեմ։ Վնասի չափերը ճշտվում են։ Այս և համայնքային մնացած լուրերը մեր հաղորդաշարի հաջորդ հատվածում։ Արտադրական փոչանքային ջրերի փոխարեն խմելու ջուր, մեծ այրում գյուղի բնակիչների վերջնագիրը հանքարդյունաբերողին։ Լեռնաբանում գարնանացանի հոգսերը կանանց ուսերին է, իսկ նոր վերակառուցվող նախակրթարանի բացմանն անհամբեր սպասում են 30 փոքրիկների ծնողները։ Հայկական ակնաբուժական ծրագիրը կրկին մեկնարկեց Լոռում, այս անգամ Ալավերդուց։ Ճանաչենք Լոռին և լոռեցիներին կուրթան հինավուրց պատմություն, ճանաչենք մեր պատմական հուշարձանները Քառասնից մանկանց եկեղեցի։ Շարունակում ենք թողարկումը։ Սպիտակի տարածաշրջանի Լեռնավան համայնքում այս օրերին զբաղված են կարտոֆիլի ցանքսով։ Օգտվելով եղանակային հազվադեպ բարենպաստ պայմաններից գյուղացիները շտապում են հաջողությամբ ավարտել ցանքսը։ Գյուղացիները մատչելի գներով ազոտական պարարտանյութն ու դիզվառելիքը դեռևս աշնան են ստացել, սերմացու ևս ունեն, այնպես որ գարնանացանի համար խանգարող հանգամանքներ չկան։ Գյուղում հիմնականում կարտոֆիլ ու հացահատիկ է ցամում, սակայն խնդիրն այն է, որ հողատարածքները փոքր են։ Յուրաքանչյուր տնտեսության 1 հողաբաժինը 5500 քառակուսի մետր է, շատ հողաբաժիններ էլ գյուղից հեռու է։ Մեծ ծախսերի պատճառով գյուղացիները գրեթե չեն մշակում։ Նպատակահար մաս չի, ծախսերը ավելի շատ են, քան թե եկամուտները, դրա համար մարդիկ չեն, նպատակահարմար չեն գտնում, որ
մշակեն սարի հողերը։ Լեռնավանի հողերի միայն մի մասն է, որ օքելի ուստի կարտոֆիլի ցանքս կատարում են այն հողամասերում, որը ջրովի է։ Գյուղի ունեցած 260 հեկտարից մշակվում է 130-ը։ Կա նաև գյուղտեխնիկայի խնդիր։ Մարդկանց հետ պայմանավորվելով բերում ենք, ճիշտ է, հացը դուրս չենք թողնում, ժամանակին հնձում են, բայց թե ոչ չունենք է դա։ Միևնույն ժամանակ նորից էլի ծրագրեր ա եղել, ասենք, եղել ա, որ մարզպետարանից նորից հիշացրել են, որ այս ձևի բաներ կա, բայց մեր ուժից վեր ա էլի, որովհետև հացահատիկ կոմբայնը արժի, գումար արժի, որը մեր ուժերից վեր ա։ Գյուղը ջրով ապահովելու խնդիրը կարելի է լուծել, ասում է նախկին գյուղապետը, սակայն տարիներ առաջ խանգարել են, իսկ հիմա հարցը գյուղապետարանի օրակարգում չկա, շարունակում է նա։ Որոշում բերեցի, այն սարից իջնող ջուր կա, ճանապարհ կա, ներողություն, ճանապարհի տակ խորքային հոր կար, ասի այդ ջուրը հանենք գյուղի վերջը, ճերմակ կար տարածք է կոչվում, ընդեղից և ռոգման համար էր օգտագործում և խմելու համար, անուշադրության մատնեցին, չարեցին։ Այվազյանների հողամասում հարևան բարեկամներով կարտոֆիլի ցանքս են կատարում, ցանքսը կատարում են ձեռքով, թեպետ ավելի դժվար է, սակայն արդյունքն ավելի լավ է ստացվում, հողամասը ցածրադիր գոտում է, ռոգման ջուրը ինքնահոս է հասնում։ Պրոսե մեր հող արդեն թաց էլ չեն կարում, մենք տեխնիկան կոխենք մեջ էլ, արդեն պրեսկ եղնի, ավելի տանջանք մեզի, կարտովիլն են դենց լավը չի եղնի։ Տանջանքը շատ է, բայց թե ինչ ենք ձերով ենք անում, բայց տեխնիկայի գործը հեշտ էր, ներ արդյունք չկա, երևի շատ գիտեմ այդ տանջանքը, կարտովիլը լավ նորմալ չի աշխատի տագը։ Դաշտերում աշխատողների մեծ մասը կանայք ու երեխաներ են, տղամարդիկ արտագնա աշխատանքի են։ Հիմա ոչինչ դժվարը բերքահավաքի շրջանում է։ Շատ դժվար բան է, հա։ Չէ, հիմի էլի ոչինչ, մենակ ցանում ենք, մի 40 օր հանգստանում ենք, հետո գալիս է խոտ քաղելու ժամանակ, ջրելու ժամանակ, այդ ժամանակ։ Բոլորը կանայք, տղամարդիկ չկան, ստեղ չեն։ Է հասցնենք, չհասցնենք, ինչ արած, պետք է երեխեքի հետ, հարսների հետ, յուլա ենք գնում, իմիկ իմ հարսս է, դե երեխի հետ եկել ենք, ցանում ենք։ Եվս մի քանի օր և կարտոֆիլի ցանքսը կավարտվի նաև Սպիտակի տարածաշրջանում։ Մերիկ Օլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային մյուս լուրերը մեկ տեսաշարով։ Թումանյանի ճանապարհաշինարարական շահագործման ընկերության կողմից M6 միջպետական ճանապարհին արդեն ավարտին են մոտենում ասֆալտածածկույթի գարանային պահպանության աշխատանքները։ Իրականացվում են ինչպես ճանապարհների կողային առուների մաքրման, այնպես էլ փոսային նորոգման աշխատանքներ։ Աշխեգ Վլադիմիր Սոյանը նշում է, որ նույն օրվա մեջ հնարավոր չի լինում և քանդման, և ասֆալտի դեցման աշխատանքներ իրականացնել։ Խանգարում են նաև անձրևային եղանակները։ Ընկերության կողմից M6 միջպետական ճանապարհին փոսային նորոգման աշխատանքներն ամբողջությամբ ավարտված կլինեն մի քանի օրից։ Աշխեկը նշում է, որ բավականին մեծ է աշխատանքների ծավալը։ Ճանապարհը փոսային նորոգման խիստ կարիք ունի։ Նախագծով չի, ճանապարհը գտնվում է, ճանապարհի տվյալ հատվածը գտնվում է մեր պահպանության տակ, և մենք կատարում ենք պահպանողական աշխատանքներ։ Հիմնանորոգումը արդեն շուրջ 10 քանի տարի առաջ է կատարվել, ամեն տարվա ընթացքում շատ անմիջապես Լեռնավանի միջնակարգ դպրոցում ընթացքի մեջ են մասնակի նորոգման աշխատանքներ։ Շենքի մի հատվածում նախատեսվում է նախակրթարան բացել։ Ծրագիրը գյուղապետարանն իրականացնում է փրկենք երեխաներին միջազգային կազմակերպության հետ։ Աշխատանքների 80%-ը ֆինանսավորում է կազմակերպությունը, 20%-ը գյուղապետարանը։ Վերանորոգումը գրեթե ավարտական փուլում է, ավարտված է նաև սանհանգույցների նորոգումը։ Շին աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել մինչև մայիսի 20-ը, իսկ նախակրթարանը կգործի հունիսից։ Առայժմ նախակրթարան կհաճախեն 4-ից 6 տարեկան 30-ից ավելի երեխաներ, կգործի 1 խումբ։ Համապատասխան աշխատանքներ են տարվել աշխատող դասիրակների, դասիրակ օգնականների համար, նրանք պետք է անցնեն վերապատրաստումներ, և բացվելու ժամանակ ինձ թվում է ամեն ինչ պատրաստ կլինի, մեծ ուրախությամբ կընդունենք մեր փոքրիկներին, գյուղում ասեմ, որ մանկապարտեզ չունենք, նախակրթարանը դա մեծ առաջընթաց կարելի համարել գյուղի համար։ Սարամեջի նորակառույց համայնքային կենտրոնում արդեն մի քանի ամիս է գործում է Պարի խմբակ։ Գյուղում երեխաների ու երիտասարդների զբաղվածության հարցը լուծելու նպատակով որոշվել է խմբակ բացել։ Պարուսույցն էլ հրավիրված է և այստեղ է գալիս Վանաձորից։ Խմբավարն ասում է, որ մեծ դժվարությամբ է հասնում Սարամեջ, սակայն սիրով է գալիս։ Խմբակի 3 տարեկան խմբերում պարապում են 3-ից մինչև 16 տարեկան երեխաներ։ Գործնեության համար գյուղապետարանի կողմից անհատույց հատկացվել է դահլիճ, նաև սարքավորումներ։ Ընդհանուր առմամբ Պարի խմբակ հաճախում է շուրջ 80 երեխա։ Ուրախ եմ, որ գյուղական համայնքներում մի փոքր գոնե զբաղվելու տեղ կա, գոնե զբաղվում։ Հետո մի քանի ամսից կդառնա մի քիչ ավելի պրոֆեսիոնալ։
Հայկական ակնաբուժության նախագիծ բարեգործական հիմնադրամի կողմից սկսվել են լորեցիների շրջանում աչքի հետազոտությունների անցկացումը, որը մեկնարկեց Ալավերդուց։ Ծրագրի շրջանակում նախնական հետազոտություններ են անցկացվում ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների, սակայն մեծահասակների դեպքում ծրագրից կարող են օգտվել միայն հատուկ խմբերի անձինք։ Ծրագրի շրջանակում նախատեսված է աչքի հետազոտություններ անցկացնել 400 երեխաների շրջանում, ստուգվում են 6-ից 12 տարեկան երեխաները։ Ստուգումներն իրականացվում են Ալավերդու միայն մեկ դպրոցում, սակայն անհրաժեշտության դեպքում ծնողները կարող են երեխաների հետ դիմել տեղի պոլիկլինիկա։ Ակնաբույժ Էս Մադավթյանը նշում է, որ տեսողական խնդիրներ ունեցող երեխաների թիվը մեծ չէ, մեծահասակների դեպքում ամբողջ մայիս ամսվա ընթացքում հատուկ խմբերում ներառված անձինք կարող են այցելել Ալավերդու բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի ակնաբուժական կաբինետ և անվճար հետազոտվել։ Նախնական հետազոտություններն իրականացվում են տեղի մասնագետների կողմից, իսկ հունիսի 2-ից մինչև 6-ը Ալավերդիում կլինի շարժական ամբուլատորիան, որտեղ մայրաքաղաքի մասնագետները տեղում կկատարեն վիրահատություններ և լազերային բուժում։ Կատարակտաները, վիրահատությունները, ով ունի կատարակտա, նրանց պարտադիր պահանջվում է այդ ընդգրկված լինեն հատուկ խմբերում, իսկ ով ունի շաքարային դիաբետ կամ գլաուկոմա և կարիք ունի լազերային բուժման, նրանք կարող են հաճախել առանց հատուկ խումբ ունենալու։ Մեծ և փոքր այրում գյուղերում խմելու ջրի խնդիրն օրակարգային է, որը սակայն լուծել համայնքի ուժերով անհնար է։ Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատին պատկանող և մեծ այրում գյուղի տարածքում գտնվող Նահատակ Պոչամբարից ոչ հեռու Աղթալայի լեռնահարստացուցիչ կոմբինատի կողմից նախատեսվում է նոր Պոչամբարի կառուցում։ Մեծ այրումի համայնքապետարանում ցանկանում են ջրամատակարարման նոր մայրուղու շինարարությունն իրականացնել հենց Պոչամբարի հողահատկացման որոշման դիմաց։ Համայնքապետն ասում է, որ նոր Պոչամբարի կառուցման նպատակով հողահատկացման որոշում չի կայացվել, միայն հողատեսքի փոփոխություն է կատարվել երկրաբանահետախուզական աշխատանքներ կատարելու համար։ Սակայն անհասկանալի է բնակչությանն է թյուրիմացության մեջ գցում, թե ինքն է անիրազեկ, քանի որ երկրաբանահետախուզական աշխատանքների համար հողատեսքի փոփոխություն կատարելն անհեթեթ է։ Այնուամենայնիվ բնակիչները գյուղապետի հետ միասին համայնքային ժողովում առաջարկել են ԼՀԿ-ի ղեկավարությանը աջակցել գյուղի խմելու ջրի խնդրի լուծմանը։ Աջակցեն զգալի գումարի չափով, որ նոր հետագա մենք կքննարկենք մեր ժողովրդի հետ, հետագա անելիքները կորոշենք, թե ինչ պետք է անենք։ ԱՄՆ-ի գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի գյուղատնտեսական տարածքների զարգացման ծրագրով նախատեսվում է խմելու ջրի մատակարարման ծրագրի իրականացում այրում և ճոճկան համայնքների համար։ Սակայն միայն մեծ և փոքր այրում գյուղերի համար անհրաժեշտ գումարը կազմում է 210 միլիոն դրամ։ Ծրագիրը գտնվում է նախագծանախահաշվային փուլում, բայց արդեն ակնհայտ է, որ գումարի 10%-ը 21 միլիոն դրամը պետք է ներդնի համայնքը։ Մեծ այրումի տարեկան բյուջեն հենց 21 միլիոն դրամ է։ Ուստի դիմել են Աղթալայի ՀԿ-ին որպես փոխհատուցում նոր Պոչամբարի հողահատկացման համաձայնության վճարել անհրաժեշտ գումարը, սա համարվել է նախապայման։ Այրումի գյուղապետը նշում է, որ ամռանամիսներին հատկապես գյուղը զրկվում է խմելու ջրից, վիճակն անելանելի է դառնում հատկապես չորային եղանակներին, եթե հիմա երկու համայնքները ջուն ստանում են 2 օրը մեկ, ապա ամռանը 4 կամ 5 օրը մեկ, այն էլ կրային նսվածքով ջուր։ Ներկայիս գործող ջրատարերը, ներկա որ անտառից ջուր ենք լավ թե վատ ունենում, նա գետի ջուր է, խմելու ստանդարտներին ընդհանրապես չի համապատասխանում, պղտոր արվակի ջուր, կգա անձրև, կունենանք ջուր, անձրևաջուր, գետի սելավաջուր, այսպես ասած, մեզ համար ակարակի ճրագցից ջուր քաշելը միաց սենց, ես այս ծրագիրը համարում եմ պատմական ծրագիր մեր համայնքների համար։ Այժմ մեծ և փոքր այրումներում անհամբեր սպասում են նոր ջրագծի կառուցմանը։ Մերի Կոլոլյան, Վահե Աղամյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի տարածաշրջանի Սառչապետ գյուղի դպրոցական շենքի մի հատվածը տարիներ առաջ վթարային էր, 2006 թվականին դպրոցը հիմնանորոգվել է, իսկ 2 տարի առաջ դպրոցի մասնաշենքերից մեկի մի հատվածում գործում է նախակրթարան։ Դպրոցն ապահովված է նաև գույքով, որը վերջերս ստացել է մարզպետարանից, տեղադրված է նաև ջառուցման լոկալ համակարգ։ Սառչապետի դպրոցը անցյալ տարի 70-ականներին 1000 աշակերտ է ունեցել, այժմ այստեղ սովորում է 188 աշակերտ։ Դպրոցի ամենամեծ խնդիրը տնորենը համարում է երեխաների թվի նվազումը, նաև ուսուցչական կադրերով դպրոցի ապահովումը։ Որ միշտ կադրերի խնդիր ունեցել ենք և բնականաբար որակով կադրերը չէին կարող հասնել Սառչապետ, նրանք քաղաքներում են տեղավորվում, ճիշտն ասած ես կարողացել եմ այնպես անել, որ կադրերի խնդիր չունենանք ամեն տարի, սակայն իմ մոտ էս պահին 5 ուսուցչուհիներ աշխատում են դրսից և նրանք ճիշտն ասած
այն օպտիմալացման ծրագրով Վանաձորից դուրս մնացած ուսուցիչները չեն բողոքում, բայց որակի տեսակետից ճիշտ ասած իմ պահանջներն նրանք լիովին չեն բավարարում։ Վանաձորցի ուսուցիչները ապրում են գյուղում, Վանաձոր գնում են միայն շաբաթ-կիրակի օրերին։ Դպրոցն ունի հարուստ ավանդույթներ, որոնք պահպանվում են մինչև այսօր։ Աշակերտները նաև ակտիվ մասնակցություն են ունենում առարկայական օլիմպիադաների ու տարաբնույթ մրցույթների։ Այս տարի մասնակցել եմ մեղու և կենգուրու մրցույթներին։ Մեղու մրցույթում հաղթել եմ 105 միավորով, կենգուրուն էլ նոր եմ մասնակցել, պատասխանները դեռ չեն եկել։ Դպրոցն արդեն 2 տարի է կամավոր ունի, Մարիսան Լեյնը կամավոր է ԱՄՆ-ից, մասնագիտությամբ դերասան է, սակայն սառչապետցի աշակերտներին օգնում է ճանաչել Ամերիկայի Միացյալ Նահանգները, սիրել անգլերեն լեզուն, դասավանդման հարցերում օգնում է նաև անգլերենի մասնագետին։ Մարիսան հայերեն արդեն սովորել է խոսել, հարմարվել է գյուղի առօրյային։ Շատ ուրախ եմ լինել այստեղ, շատ սիրուն, շատ լավ մարդիկ կա, շատ ուրախ 2006 թվականի շուրջ 130 միլիոն դրամ պետական ներդրումով դպրոցը կապիտալ վերանորոգման ենթարկվեց, թեպետ հիմա էլ կոսմետիկ նորոգման կարիք կա, ասում է տնօրենը։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետարանի ժամն է և հաղորդման այս հատվածում ճանաչենք լոռին և լոռացիների էջն է։ Կուրթանը մեր մարզի հինավուրց բնակավայրերից է, որն անմիջական կապ ունի Ձորագետի կիրճում գտնվող Հնևանի վանական համալիրի հետ։ Գյուղի շրջակայքում կան բազմաթիվ եկեղեցիներ ու այլ պատմական հուշարձանների հետքեր, եւ այսպես Ստեփանավանի տարածաշրջան Կուրթան գյուղ։ Կուրթան, հնում նաև Կուրթան, Կուրդան, Կուրթան։ Գյուղը Ստեփանավանի տարածաշրջանում է, Ստեփանավան քաղաքից 15 կիլոմետր հարավ արևելք, Ձորագետի աջ կողմում Ստեփանավան Ձորագեսավան խճուղի վրա ընդարձակ Սարավանդում։ Մարզկենտրոն Վանաձորից հեռավորությունը 22 կիլոմետր է, գյուղի հարավային մասով ձգվում են Բազումի լեռները։ Կուրթանը վերաբնակեցվել է 1730-1740-ական թվականներին, սակայն գյուղում և նրա շրջակայքում պահպանված եկեղեցիները, պատմական այլ հուշարձաններն ու բնակատեղիները վկայում են, որ Կուրթանը հնագույն բնակավայր է։ Մասնավորապես գյուղի կենտրոնում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցու շինարարությունը թվագրվում է 6-րդ դարով։ Պահպանվել է նաև Հնևանք համալիրը, 10-ից 14-րդ դար, խաչքարեր, մատուռներ, կամուրջներ և այլ շինության մնացորդներ։ Կուրթանն ունի միջնակարգ դպրոց, կառուցված 1985 թվականին վերանորոգված։ Ունի մշակույթի տուն, գրադարան, թանգարան, բուժամբուլատորիա։ Համայնքում գործում է 3 վիրամշակող ձեռնարկություն և 1 հիդրոէլեկտրակայան, որոնցում զբաղված է 41 մարդ։ Կուրթանը գտնվում է ծովի մակարդակից 981-1350 մետր բարձրության վրա։ Կլիման ձմռանը ցրտաշունչ է, ամռանը զով։ Հաճախակի են չորային երաշտի տարիները, որից շատ են տուժում գյուղատնտեսությամբ զբաղվողները։ Ոռոգման ջուր չունենալու պատճառով համայնքը դժվարանում է մեծ ծավալներով կազմակերպել գյուղմթերքների արտադրություն։ Հիմնականում զբաղվում են ցորենի, գարու, կարտոֆիլի, կաղամբի և այլ բանջարաբոստանային կուլտուրաների մշակությամբ, անասնապահությամբ, մեղվաբուծությամբ։ 1831 թվականին Կուրթան ունեցել է 187, իսկ 2004 թվականի մարտահամերի տվյալներով 2252 բնակիչ։ Մարզի պատմական հուշարձաններից այսօր առանձնացրել են Քառասնից Մանկանց եկեղեցին, որ գտնվում է Դսեղի հարավային եզրին Ձորագետի կիրճում Տախտեր կոչվող հանդամասում։ Քառասնից Մանկանց վանք գտնվում է Լոռու մարզի Դսեղ համայնքի հյուսիսարևմտյան մասում, դեպետի կիրճի ստորին հարթակի վրա, Տախտեր կոչվող հին բնակավայրի տարածքում։ Սրբավայր կարելի այցելել միայն ոտքով, Դսեղից դեպի դեպետի կիրճ տանող Քարքարոտ ճանապարով կամ Ձորագետ համայնքից բարձրանալով դեպի Դսեղ։ Համալիրը բաղկացած է եկեղեցուց, ժամատնից, կացարաններից, օժանդակ շինություններից, գերեզմանոցից և խաչքարերից։ Մեզ է հասել կիսավեր վիճակում, 13-րդ դարի կառույց է։ Վանքը կոչվել է 40 մանկանց անունով ի հիշատակային 40 հայ պատանիների, ովքեր հավատափող չլինելու համար ենթարկվել են դաժան խոշտանգումների և որոնց մասունքները այրելով թափել են գետը։ Նրանց նահատակությունից որոշ ժամանակ անց Քրիստոսի հավատքին հավատարի մնացած հալածյալների մի խումբ Կեսարիայից, Տարոնից և այլ վայրերից տեղափոխվում է Տախտեր կոչվող այս տարածք և ի հիշատակ 40 նահատակների կառուցում Քառասնից մանկանց վանքը։
Սրբադասված 40 մանուկներն արևելքի ամենապաշտվող սրբերից են։ Հուշարձանը կառուցված է ֆելզիտե վարդագույն նրբերանգ սրբատաշ քարերով։ Որմնամույթերը բազալտից են, հարավային և արևելյան կողմերում կան ուշագրավ քանդակներով խաչքարեր։ Պատերը հարուստ են արձանագրություններով, խաչանախշերով և վիմագրերով։ Հիմնական կառույցը ուղանկյուն հատակագծով եկեղեցին է, որի գմբեթը չի պահպանվել։ Պատերը հատկապես հարավայինը, թաղերն ու գմբեթակիր կամարները խարխլված ու կիսականդ վիճակում են։ Հորինվածքով գմբեթավոր դահլիճի տիպի է, որտեղ դասական հորինվածքի արևելյան որմնամույթերը համատեղված են խորանի եզրային մասերին և նրա երկու կողմերին կից ավանդատների ճակատային պատերին։ Ժամատան հետքերը մեզ չեն հասել, սակայն արևմտյան պատի մի արձանագրությունից, որի թվականը չի պահպանվել, որոշարկվում են նրա երբեմնի գոյությունը և նույնիսկ կառուցողը։ Ողորմությամբ Աստծո, ես խաչատուր ծառան Աստծո, շինեցի ժամատունս և սալեցի եկեղեցիս։ Տարիներ առաջ քարերը համարակալվել են և նախապատրաստվել են վերակառուցման, սակայն այդպես էլ աշխատանքներ չեն սկսվել։ Ձևավոր և քանդակազարդ մանրամասները թափված են ամենուր։ Ըստ վիմագրական տեղեկությունների, վանքի շինությունները քանիցս նորոգվել են 13-րդ դարի վերջերին և հետագա դարերում։ Համալիրում մաքրման և տարածքի բարեկարգման աշխատանքներ են իրականացվել նաև 2004 թվականին։ Վերջին տարիներին հնավայրի տարածքում գտնվող բազալտե մեծ քարաժայռերն արդյունահանելու նպատակով տրակտորներ են մցրել տարածք և վնասել հնավայրը, քանդել հինավուրց գերեզմանները։ Եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է։ Երեք մարզի մոտ կորի գյուղախմբում տեղի ունեցավ տեղական հանրաքվե, որը նպատակ ուներ ճշտել Աթան, Շամուտ, Ահնիձոր, Լորուդ, Մարտ և Քարինջ գյուղերի և Թումանյան քաղաքի բնակչության վերաբերմունքը մեկ համայնքում միավորվելու վերաբերյալ։ Մերի Կոլոլյանն է դիտարկել տեղական հանրաքվեն։ Մայիսի 17-ին Թումանյան քաղաքի և Մոտկորի գյուղախմբի 6 համայնքների բնակիչներ մասնակցեցին տեղական հանրաքվեի։ Հանրաքվեի դրված հարցը հետևյալն էր. համաձայն եք, որպեսզի Մարտ, Քարինջ, Լորուդ, Շամուտ, Աթան և Ահնիձոր համայնքները միավորվեն Թումանյանի համայնք անվամբ Թումանյան քաղաք կենտրոնով։ Քարինջ համայնքում հանրաքվեին գյուղացիների մասնակցությունը չնայած վատ եղանակին բարձր է։ Տեղամասը բացել ենք ժամի 8-ին, իհարկե մինչև 8-ը նիստ ենք արել։ Բոլոր անդամները, հանձնաժողովի բոլոր անդամները ներկա են եղել, 8-ին բացել ենք, քվարկությունը նորմալ ընթանում է։ Ես գտնում եմ, որ ճիշտ է, էլի, հլա, եթե մեր լսելով, որ մեծ գումարներ կա, օգնություններ կա, մի բան օգնել են գյուղին, հանուն գյուղի մենք էլ այո ենք ասել, ես ինքս էլ այո եմ ասել, կառավարության որոշումը, հլա, էդ էլ փորձենք, տենանք։ Մարտի ընտրած տեղամասում պասիվ է, ընտրողների հոսքը ցածր է, տեղամասում սակապում են եղանակի հետ, տեղամասն ունի 384 ընտրող։ Սա տեղամասը բացել ենք 8-0-ին, ներկա եղել հաստատ բոլոր անդամները, չենք ունեցել դիտորդ, այս պայմանությամբ ունենք 30 ընտրող։ Լորուտի դպրոցում տեղակայված ընտրատեղամասում ըստ ցուցակների առկա 718 ընտրող, սակայն դա միայն ըստ ցուցակների գյուղացիների մի մասը բացակայում է համայնքից, իսկ ժամը 13:00-ի դրությամբ ընտրությանը մասնակցած բնակիչների թիվը կազմում է 79, տեղամասի հանձնաժողովի նախագահ Դավիթ Սարգսյանը գյուղացիների պասիվությունը կապում է անձրևային եղանակի հետ, այլ ոչ թե գյուղացիների անտարբերության։ Շամուտում ըստ ընտրացուցակների 238 ընտրող կա, կեսօրին հանրաքվեին մասնակցել էր 58-ը։ Ինձ թվում է պիտի որ գյուղի մեծ ամասնությունը, իհարկե ովքեր կարող են մասնակցել ընտրությանը, պետք է որ մասնակցեն, որ սա այնպիսի խնդիր է, որը կապված է իրենց հետագա, իրենց ապագա, իրենց երեխաներին հետ։ Աթանում հանրաքվեին հատկապես ակտիվ մասնակցում են երիտասարդները, նկատել է հանձնաժողովի քարտուղար Արամ Մարուկյանը։ Ժամը 15:00-ի դրությամբ 210 ընտրողից քվեարկությանը մասնակցել են 56 ընտրող։ Ահնիձորում ըստ ընտրացուցակների 176 ընտրող կա, տեղամասում դիտորդներ չեն եղել, ընտրությունն անցել է հանգիստ պայմաններում։ Ոչ մի նարուշենիչ, ոչ մի սխալ բան չի եղել, լրիվ անթերյա կատարվել, համանքի բնակիչները երևի շատ են մասնակցել ընտրուներին, անգիր գիտեն իրենց
հրադարձ պարտականություններ էլ։ Երեկոյան ուղիղ ժամը 20:00-ին ոստիկանության աշխատակիցը փակում է Թումանյան քաղաքի ինտրատեղամասի դուռը, իսկ հանձնաժողովի անդամները սկսում են քվեարկության արդյունքների ամփոփումը։ Ըստ քայլերի նախ ընտրատարածքային հանձնաժողովին են հաղորդում մասնակիցների թիվը, ապա հանձնաժողովների անդամների անհատական կնիքները հավաքվում ու տեղավորվում են պարկերում։ Հաշվարկվում ու մարվում են չօգտագործված քվեաթերթիկները, ապա սահմանված կարգով սկսվում է հաշվարկը։ Տեղամասի հանձնաժողովի նախագահը նշում է, որ հանրաքվեն իրենց տեղամասում անցել է հանգիստ ու առանց միջադեպերի։ Ցակներով 1535 ընտրող ունենք, ներկայացել է 635 ընտրող։ Ընտրությունը շատ նորմալ անցել է, հոսքը շատ լավ է։ Թումանյանի ինտրատեղամասում քվեարկության արդյունքներն ամփոփվեցին շուրջ 30 րոպեի ընթացքում։ Պարզվեց, խոշորացմանը կողմ են քվեարկել 579 թումանյանցիներ, դեմ են եղել 36-ը և անվավեր ճանաչվեց 22 քվեաթերթիկ։ Ընդհանուր առմամբ Թումանյան քաղաքում և Մոտկորի գյուղախմբի 6 համայնքներում ըստ ընտրացուցակների գրանցված է 3740 ընտրող, որից հանրաքվեին մասնակցել են 1482-ը։ Խոշորացմանը կողմ են քվեարկել 1007 մարդ, դեմ 424-ը, անվավեր է ճանաչվել 51 քվեաթերթիկ։ Մերի Կոլոլյան, Մանեխ Լոպուզյան, Վահե Աղամյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Մեկ հայտարարություն Լոռու մարզպետարանից։ 2015 թվականի օգոստոսի 17-ից 23-ը Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքում նախատեսվում է անցկացնել բազել 2015 համահայկական երիտասարդական հավաքը։ Լոռու մարզի ջոկատի կազմում մրցութային կարգով կընդգրկվեն այն 18-ից 30 տարեկան երիտասարդները, ովքեր կարող են մասնակցել բազել 2015-ում անցկացվող մինի ֆուտբոլի, վոլեյբոլի, սեղանի թենիսի, շախմատի առաջնություններին, ազգային խաղերի և արվեստի տարբեր ուղղություններով մրցույթներին։ Նախնական մրցույթների օրվա, տեղի և ժամի մասին կհայտնվի լրացուցիչ։ Հայտերը մինչև 2015 թվականի հուլիսի 10-ը պետք է ներկայացվեն Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժին, 3-րդ հարկ 318 սենյակ, կամ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոն, թիվ 3-րդ դպրոցին կից, Մուտքը Տերյան փողոցից։ Մանրամասն տեղեկություններ կարելի է ստանալ Լոռու մարզպետարանի կայքից։ Հաղորդման ավարտին մեր ավանդական տեսանյութն առանց մեկնաբանության։ Արի, արի, լավ էլ բռնացրել են։ Ծաղկաշատում ջուրը քաշել են, փարքասու լավ է։ Այսքանն էինք նախատեսել մեր այս թողարկման համար, եթերում Լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդումն էր, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Հայկական ակնաբուժության նախագիծը և Օրանջ հիմնադրամը մայիս ամսին Լոռու մարզում իրականացնելու են աչքի անվճար զննումներ և վիրահատություններ։ Տեսողությունն անվճար ստուգելու համար քաղաքային համայնքների բնակիչները պետք է դիմեն իրենց տարածքային ակնաբույժին։ Գյուղերի բնակիչների համար իրենց բնակավայրերում կկազմակերպվեն ակնային զննումներ ըստ հաստատված ժամանակացույցի։ Աչքերի բուժման կամ վիրահատության անհրաժեշտության դեպքում հիվանդները կուղեկրվեն աչքի շարժական հիվանդանոց, որը կգայանի Ալավերդիում, Վանաձորում, Ստեփանավանում և Սպիտակում։ Մանրամասների համար դիմեք մարզպետարան կամ բնակավայրի առողջության կենտրոն և հետևեք փակցված հայտարարություններին։ Լույս հայի աչքերին։